արտաքին հայտարարությունները կան, բայց ես հայտարարենք մեր փոք արտգործնախարարի ասացին, որ ասենք հավատարմագրումը կարողանումը կարող է հանձնվել այլ երկրի կազմակերպության, արդյոք դա Հայաստանի սուբյեկտայինությունը չի իջեցնում այն առումով, որ մենք փաստորեն չենք կարող վերահսկել մեր երկրի միջոցով, և մենք կարող ենք մեր բեռները հակադարձությամբ դեպի Ռուսաստան տանել այդ միջազգում, այդպեսի իրավունք բոլոր պայմանավորվածությունները ես ասել եմ սրա մասին, հայելային են և հայելային տրամաբանության մեջ է քննարկվում։ Երկրորդը, նման փորձ հանձնելու որևիցե այլ կազմակերպության կա և գոյություն ունի, և եթե նման բան տեղի ունենա, դա տեղի ունենալու Հայաստանի Հանրապետության օրենսդրության համապատասխան, այսինքն մենք բոլորս, եթե տեղի ունենա, ես կրկնում եմ, սա ուղղակի այս պահի որևիցե որոշված բան չկա, սա ուղղակի ես մեկնաբանում եմ այն, ինչ որ ասել եք, եթե նման բան տեղի ունենա, ես կարծում եմ տրամաբանական է ելնելով այն բանից, որ նոր է այս մի քանի տարի է ինչ ավարտվել է այս հակամարտությունը որպես այդպիսին տաք առումով, և բնական է շատ ավելի կոմֆորտ կլինի, որ անցնելիս ենթադրենք, եթե զննում է տեղի ունենում, որևիցե բան է տեղի ունենում, լինի որևիցե երրորդ ինչ-որ միջնորդ, բայց ես կրկնում եմ, սա ուղղակի մտքեր հարգելիս, ինքնիշխան ներողություն եմ խնդրում, եթե դա արվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը համապատասխան, եթե դա արվում է Հայաստանի Հանրապետության դրոշի ներքո և Հայաստանի Հանրապետության օրենքներով, ինչ ինքնիշխանության զիջման մասին է խոսքը գնում, այսինքն մենք տարածք ենք զիջում, օրենք ենք որևիցե ձևով գործառույթ, մենք հիմա տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ մեր օդանավակայանում ռուս սահմանապահներն էին կանած, հիմա էլ Թուրքիայի և Իրանի սահմանում ռուս սահմանապահներն են կանգնած, և ես կարծում եմ, որ այդ առումով մենք նույնպես մտածելու բան ունենք, բայց այնուամենայնիվ դա ուղղակի կարծիք է, դա ուղղակի հիմա առաջարկ է, որը քննարկման փուլում է, ես ձեզ ասեցի իմ վերաբերմունքը, և ինչ վերաբերմունքը, լսեք, Խաղաղության Խաչմերուկը ինձ դրա մասին է, բոլոր տեսակի ճանապարհները, բոլոր տեսակի քաղաքացիների համար, երկաթուղու համար և բեռների համար բնականը պետք է բացվի։ Պարոն Սիմոնյան, մի հարցեր ես տամ, էլի։